Հակակոռուպցիոն կոմիտեից տեղեկացնում են, որ քնված քրեական վարույթներով կանխիկ գումարով վերականգնվել է պետությանը պատճառված մոտ 663 միլիոն դրամի վնաս։ Որպես վնասի վերականգնման ապահովման ռեալ միջոց արգելանք է դրվել մոտ 9 միլիարդ 535 միլիոն դրամ աջակցության գույքի վրա։ Ընդհանուր առմամբ կոմիտեում քնվող քրեական վարույթներով արգելանքի տակ են գտնվում մոտ 66 միլիարդ 789 միլիոն դրամի գույք և դրամական միջոցներ։ 4 անձի մահվան պատճառ դարձած վթարի վարույթի շրջանակներում ձերբակալվել է գազելի վարորդը։ Քնչական կոմիտեից հայտնում են, թե 3 ժամը 18:50-ի սահմաններում Արմավիրի մարզի Մրքաշատ գյուղից դեպի Արմավիր քաղաք տանող ճանապարհին միմյանց են բախվել 61-ամյա տղամարդու կողմից վարած երթուղային գազելը և 46-ամյա տղամարդու կողմից վարած զիլ մակնիշի մեքենաները, որի հետևանքով ստացած մարմնական վնասվածքներով Արմավիր բժշկական կենտրոն բուժօգնության է տեղափոխվել գազել մակնիշի մեքենայի 8 ուղևոր, իսկ 4 ուղևոր մահացել է։ Նախաքննության ընթացքում կատարվել է դեպքի վայրի զննություն, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հարցեքվել է զիլ մակնիշի մեքենայի վարորդը։ 3 նոյեմբերի 3-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Վայոց ձորի մարզում ժամը 21:25-ի սահմաններում Երևան-Երազ Մեղրի ճանապարհի 97 կիլոմետր հատվածում Չիվա գյուղի վարչական տարածքում բեռնատար մեքենայի այրվել, փակել երթևեկությունը։ Ժամանած հրշեջները մարել են 21-ամյա Սևակ Հովանիսյանի Ford Transit մակնիշի մեքենայում առաջացած ցրտեը։ Այրվել է մեքենայում բեռնված ողջ գույքը, մեքենան էլ դարձել է ոչ շահագործելի։ Բարեբախտաբար դժվարացներ չկան։ Այսօր խոշոր ավտովթար հրդեհ է տեղի ունեցել Երևանում ժամը 2:40-ի սահմաններում Ծարավաղբյուրի փողոցում բախվել են Land Rover և Toyota մագնիշի մեքենաները։ Վթարի հետևանքով 2 մեքենաներում հրդեհ է բռնկվել։ ՀՇՇ փրկարարները բարել են կրակը, սակայն մեքենաները ամբողջովին դարձել են ոչ շահագործելի։ Ոստիկանության արագածի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է Ռիաթազա գյուղի բնակիչ 23-ամյա Թամաս Ֆերոյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ արագածի բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեսագրությունում երևացող տղամարդը որոնվում է կենտրոն և Նորքմարաշ վարչական շրջանների քնչական բաժնում գողության հատկանիշներով նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ կենտրոնական բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Նոյեմբերի 1-ին ժամը 17:25-ին ոստիկանության ջերմուկի բաժնի ծառայողները ջերմուկի Երևանյան խճուղում հայտնաբերել և թմրանյութ պահելու և օգտագործելու անմիջական ծագած հիմնավոր կասկածով ձերբակալել են գնդեված բնակավայրի 58-ամյա մի բնակչի։ Տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է շուրջ 60 գրամ դեղնականաչավուն զանգված լցված մետաղե տուփում։ Ըստ նրա հայտնաբերվածը մարիխուանա է։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Հոկտեմբերի 24-ի երեկոյան Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տվյալներն իրացնելով Արմավիրի մարզի Պտղունք գյուղում ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել Իջմիածնի բնակիչ 42-ամյա մի տղամարդու, կասկածանքը ապօրինի թմրամիջոց պահելն էր։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց հերոինի նմանվող զանգված։ Տղամարդը հայտնեց, որ թմրանյութը Telegram-ով գնել է իր օգտագործման համար։ Դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վաղարշապատի քնչական բաժին։ Նոյեմբերի 1-ին Աշտարակի բաժնի համայնքային ոստիկանները 3 դեպք են բացահայտել։ Նրանք Օհանավան և Օշական համայնքներում ստուգողական գործողություններ են իրականացրել՝ Օհանավանի մի տնից հայտնաբերելով Կալաշնիկովի ինքնաձիգի 52 փամփուշտ, Օշականի մի տնից 29 փամփուշտ դարձյալ Կալաշնիկովի ինքնաձիգի։ Բացի այդ, նրանք նույն օրը Աշտարակի Երևանյան փողոցում ձերբակալելու բաժին են տարել Արագածոտնի մարզի Ոսկեհատ գյուղում բնակվող 20-ամյա մի երիտասարդի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված քանի գրամ քաշով և դանակ։ Դեպքերի վերաբերյալ բաժնում կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 27-ին ոստիկանության ԱՆ-ի բաժնում ստացվել է տեղեկություն, որ Շիրակի մարզի Լուսախփյուր գյուղի բնակիչ 58-ամյա մի տղամարդ հոկտեմբերի լույս 17-ի գիշերը գողություն է արել համագյուղացու տնից։ Ձեռնարկված միջոցառումներով տեղեկությունը հաստատվեց, պարզվեց, որ նա բացել է տանը կից պայեստարան տնակի կախովի փականը և գողացել տարբեր ապրանքներ։ Նախնական հաշվարկով տուժողին պատճառել է 400 000 դրամի վնաս։ Նույն օրը կասկածվողը հրավիրվել է բաժին ու խոստովանել, որ թթվածին արտադրող սարքը հիմա էլ իրենց տանն է, իսկ մյուս սարքերն արդեն վաճառել է անծանոթ մեկին։ Թթվածին արտադրող սարքն արգրավվել է, ձեռնարկում են միջոցառումներ գողոնի մյուս մասը հայտնաբերելու ուղղությամբ։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 71 դեպ, հայտնաբերվել է 8 հետախուզվող, կամավոր ներկայացել է 3 հետախուզվող, անցած մեկ օրում արձանագրվել է 13 պատահար, 5 մարդ զոհվել է, 20-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։